Sezarmdeli Yeterum hartsazrıcısı. Այսօրվա մեր հյուրն է վերլուծաբան Արգիշտի Կիբիրյանը։ Պարոն Կիբիրյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Միանգամից անդրադառնանք սեպտեմբերի 21-ի գունագեղ եւ լայնամասշտաբ տոնակատարությանը։ Շնայած զոհվածին ծառայողների ծնողների բողոքներին, այնուամենայնիվ տոնակատարությունը կայացավ, հայտարարվեց, որ այդ բողոքները հաշվի առնելով տոնակատարության բովանդակությունը կամ դրա անցկացման ձևը փոփոխության է ենթարկվել։ Տոնակատարության վրա համաձայն հրապարակումների ծախսվել էր մոտ 2-3 միլիոն դոլար, բայց մինչ տոնակատարությունը եռաբլուրում ականատես եղանք բավականին տխուր իրողության, կարմիր բերետավորները եւ Նիկոլ Փաշինյանի անվտանգության աշխատակիցները անձամբ շատ կոպիտ ուժով թևեր էին ոլորում, հա, տարածքից հեռացում էին զոհված այն ծառայողների ծնողներին, ովքեր դեմ էին Նիկոլ Փաշինյանի եռաբլուր այցին։ Ընդհանրապես Նիկոլ Փաշինյանը պետք է եռաբլուր այցել էր, իմանալով հանդերձ, որ իրեն այնտեղ սպասելու են զոհվածների ծնողները, ովքեր դեմ են իր այցին եռաբլուր, որովհետև սա առաջին անգամը չէ, որ տեղի ունենում, եւ արդյոք պետք էր պատերազմից հետո 44-օրյա պատերազմի 1 տարին լրանալուց մի քանի օր առաջ գունագեղ եւ լայնամասշտաբ տոնակատարություն կազմակերպելը տեղին էր արդյոք։ Նայեք, ձեր հարցը ծավալուն է, ես փորձեմ կետարկետ պատասխանել։ Առաջինը, որ ասում եք Նիկոլ Փաշինյանը պետք է այցելեր եռաբլուր, թե չէ, Նիկոլ Փաշինյանը, ես դրա մասին բազմաթիվ անգամ ասել եմ Արցախյան երկրորդ պատերազմից հետո, եթե ունենար արժանապատվություն, ինքը ընդհանրապես պետք է վերջտարիր այդ խղճուկ կյանքին, ովհետև այդ զոհերը դա իր խղճի վրա են, իր վարած քաղաքականության մինչ պատերազմը, դիվանագիտական տապալումների եւ պատերազմի ժամանակ որպես վարչապետ իր ապիկար գործողությունները, իհարկե կան բազմաթիվ կարծիքներ, որ դա պայմանավորված էր, որ դա դավաճանություն է եղել, եւ չեմ ուզում այդ մտնել այդ դաշտ։ Ընդհանրապես փաստը, ակնհայտ փաստը, որ վարվել է հանցավոր ապիկար քաղաքականություն դիվանագիտական առումով, այսինքն մինչ պատերազմ, որ տապալվել է բոլոր գործընթացները, իրավիճակը հասցվել է պատերազմին, հենց որ կարելի էր փորձել ամեն գնով, այսպես ասած, խուսափել այդ պատերազմից, իմանալով Հայաստանի եւ Ադրբեջանի ռազմաքաղաքական հավասարակշռության կտրուկ խախտումները, կարելի էր, ինչպես մատնանշեց Ռուսաստանի նախագահ իր հարցազրույցներ մեկում, շատ ավելի շուտ փորձել կանգնեցնել պատերազմը, բայց այդ ամբողջը չարվեց։ Դրա արդյունքում Հայաստանը կրեց խայտառակ պարտություն, ունեցավ կորուստներ բազմաթիվ, եւ այդ եռաբլուրում պարկած տղաները, դրանք Նիկոլ Փաշինյանի խղճին են, եւ դրանից հետո գիտեք ոնց է այցելել այդ եռաբլուր եւ քաշքշել զոհվածների հարազատներին, դա ցինիկության գագաթնակետն է, բայց դե Նիկոլ Փաշինյանից հնարավոր է ամեն ինչ։ Հիմա նայեք, մյուս հարցին փորձեմ պատասխանել։ Մենք գտնվում ենք խայտառակ վիճակում, երկիրը գտնվում է խայտառակ ծանր վիճակում։ Օրինակ նայեք, ոչ միայն բարոյահոգեբանական, պարտությունից հետո ստեղծվել են բազմաթիվ խնդիրներ եւ իրենց լուծումը չեն գտնում։ Օրինակ ես մի օրինակ բերեմ։ Նայեք, այդ ճանապարհի հարցը, որտեղ ադրբեջանցիները արդեն տեղադրել են, ահա, որոտանի մոտ տեղադրել են մաքսային կետ։ Նայեք, դա մոտավորապես 1 տարի առաջ իրանք արդեն այդ ճանապարհի վրա էին։ Թողնենք մի կողմ, թե ումն է այդ ճանապարհը, որովհետև ճանապարհը հստակ որոշելու համար պետք է տեղի ունենա դեմարկացիա, դելիմիտացիա, որպիսի հստակ որոշվի, որ հատվածը ումն է, դա տեղի չունեցել, բայց նայեք ինչ իրավիճակ է ստեղծել։ Ադրբեջանը ասում է այդ ճանապարհը իրանն է, Նիկոլ Փաշինյանը ասում է դա ադրբեջանին է, երկու կտոր մտնում է ադրբեջանի մեջ, բայց եթե դու, թողնենք այդ, նորից եմ ասում, մի կողմ թե ումն է ճանապարհը, դու Նիկոլ Փաշինյանը գտնում է, որ դա ադրբեջանի ճանապարհն է, բա մի տարվա մեջ ինչու այդ երկուսից 20 կիլոմետրանոց հատվածը
չի տեղափոխվել, չի կառուցվել նոր ճանապարհ։ Օրինակ նայեք, պատերազմից հետո Ադրբեջանը բազմաթիվ շինարական պրոյեկտներ է իրականացրել Արցախում։ Մասնավորապես, ասենք, խոշոր պրոյեկտներից մեկը կարելի է նշել Ֆիզուլու օդանավակայանի շահագործումը, Ֆիզուլից մինչև Շուշի այդ ճանապարհը, ավելի քան 100 կիլոմետր, մոտավորապես 105 կիլոմետրի մասին է խոսքը։ Դա այդ կողմում էլ թունել կա, նաև ուրեմն ճանապարհ են կառուցում Մռովի տակով դեպի Քարվաճար։ Այսինքն ահռելի շինարական պրոցեսներ են կատարում։ Իսկ Հայաստանը, որը Հայաստանի ղեկավարությունը, որը հայտարարում է, որ այդ ճանապարհը մտնում է Ադրբեջանի տարածքով, այսինքն եթե ինքը հայտարարում է, հասկանում է, որ եթե դու հայտարարում ես, որ դա իր տարածքն է, ուրեմն դա իր իրավունքն է, չէ՞, ասենք տեղադրել այնտեղ մաքսային ինչ որ հսկողության կետեր, ընդհանրապես փակել ճանապարհը, ու դու այդ ընթացքում ծախսում ես ձեր մատնանշած, ես ինչի այդ ճանապարհով օրինակը բերեցի, 2-ից 3 միլիոն դոլար այդ, այսպես ասած, գունագեղ շոուի վրա, բազմաթիվ մնացած ծախսեր կատարում ես, որոնք կարելի չկատարել կամ ապագայում կատարել, մնացած այլ բազմաթիվ տեղեր ինչ-որ ճանապարհներ են վերանորոգվում, մայթեր են վերանորոգվում, օրինակ այսօր կարելի է տեսնել, ասենք, Երևանի կենտրոնում հրապարակի մետրոյի տարածքն է վերանորոգվում։ Իհարկե հաճելի է, չէ՞, որ ասենք մետրոյի տարածքը ավելի այսպես գունագեղ լինի, բայց դա 10-երորդական հարց է այդ ճանապարհի խնդրի հետ, որովհետև ճանապարհի խնդիրը սա ունի ստրատեգիական նշանակություն։ Նայեք, իրենք սկզբից այնտեղ տեղադրել էին ինչ-որ տրաֆարետ, դրանից հետո, այսպես ասած, ընդամենը հսկում էին, բայց որևէ միջոց չէին ձեռնարկում, դրանից հետո տեղադրեցին, այսպես ասած, երկաթ բետոնե արգելապատնեշներ, դրանից հետո արդեն մաքսային կետ տեղադրեցին, եւ այդտեղ, այսպես ասած, այսօր դեռ չեն պահանջում մաքսատուրք հայ վարորդներից, բայց վաղը շատ հանգիստ կարող են պահանջել, որովհետև Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ դա ադրբեջանական տարածք է, եւ այս պարագայում փոխանակ երկիրը իր բոլոր ռեսուրսները այս մի տարվա մեջ ներդներ այս նոր ճանապարհի կառուցման վրա, եթե ինքը իր ղեկավարությունը համարում է, նորից եմ ասում, որ դա ադրբեջանական է, ես ինքս գտնում եմ, որ դա որոշելու համար պետք է ունենա սահմանների դեմարկացիա, դելիմիտացիա, մենակ այդ պարագայում դու կարաս որոշել, ու այդ պարագայում դու դա չես սարքում, դրա վրա որևէ գումար չես ծախսում, մի տարվա մեջ այլ պետությունները կարողանում են հենց հարևան պետությունը, ասենք, 100 կիլոմետրից ավելի նոր ճանապարհներ կառուցել։ Պարոն Գևերյան, պատճառը ո՞րն է, առաջնահերթությունները չեն հասկանում, թե իրենց խնդիրն այն։ Այստեղ ասում եմ, տարբեր իհարկե վարկածներ կարող են լինել։ Դե գիտեք ոնց է, ես միշտ մտածել եմ, որ մենք գործ ունենք խելապակասության հետ, բայց հաճախ իմ մոտ էլ է կասկած հարցում, թե արդյոք կարելի է լինել այս կարգի խելապակաս։ Դե գիտեք, Նիկոլ Փաշինյանի շրջապատում ոչ մեկը ոչինչ չի որոշում, Նիկոլ Փաշինյանի ողջ շրջապատում մի հոգի է բան որոշում, դա հենց ինքն է, մնացածը դրանք, այսպես ասած, շարքային կամակատարներ են, որոնք հաստատապես չեն հանդգնում անգամ իրենց կարծիքները հայտնել, տարիներ հետո հենց իրենք կասեն, որ, այսպես ասած, մենք հասկանում ենք, կամ չգիտեմ, կներկայացնեն, որ իրենք էլ զոհ են եղել Նիկոլ Փաշինյանի, եւ այս պարագայում ես թվարկելով այս ամենը, գիտեք ոնց է, անկախությունից բան չի մնացել, չկա անկախություն, եւ այս պարագայում, ասենք, հարց է առաջանում, ի՞նչն եք նշում, ում եք խափում, ինքները ձեզ, ձեր բոլոր հարևանները գիտեն, աշխարհը գիտի Հայաստանի վիճակը, Հայաստանը մնացել է տարածք բնակչություն, ու այս պարագայում, ասենք, վերջի, այսպես, կոպեկներ եք ծախսում, դե գիտեք, իրանք փորձում են կրկնօրինակել դարեր առաջ, ասենք, նայեք Հռոմում էլ, Հռոմը անկման շրջանում, հենց որ հասել էր անկման շրջան, բնակչությանը զբաղացնում էին հացով և տեսարաններով,
Հիմա դե հաց չկա, բայց փորձում են ինչ-որ տեսարաններով զբաղացնել։ Եթե փորձում եք տրամաբանություն գտնել, սա է իրանց տրամաբանությունը։ Դե գիտեք, քանի ինքը մնում է իր աթոռին, ինչ որ չափով ստացվում է։ Իսկ իշխանապողությունը կանխատեսում եք։ Դե նայեք, իշխանապողությունը, այսպես ասած, պատերազմից հետո մի քանի անգամ հնարավոր էր։ Սակայն կարելի ասել ընդդիմությունը դա խայտառակ ձևով տապալեց։ Վերջի վերջո այս Նիկոլ Փաշինյանի պատերազմից հետո իշխանության մնալը դա իր հաղթանակը չի, դա ընդդիմության պարտությունն է, որ իրենք չկարողացան ճիշտ ձևով կազմակերպել քաղաքական պայքարը։ Ինչո՞ւ։ Համաշխարհային պատմության մեջ այդպիսի էպիզոդները գրեթե չկան կամ եզակի են։ Ինչո՞ւ։ Պարտություն, պատերազմ։ Չէ, եղել են, բայց շատ քիչ են, կամ շատ։ Նայեք, այնքան անընդունակ եղավ։ Դե սա զազուտ ընդդիմության խնդիրն է, թե չէ եղել են, օրինակ Եգիպտոսում եղել է հենց Աբդել Գամալ Նասերի ժամանակ, հենց ու խայտարակ պարտությունից հետո ինքը փորձեց հրաժարական տալ, ու բեմադրված ձևով ժողովուրդը դեմ կանգնեց։ Դե 2008 թվին Վրաստանում է Սահակաշվիլու պարտությունից հետո ինքը ինչ-որ ժամանակ մնաց։ Այնպես չի, որ չի եղել, այդ որ ասում են ընդհանրապես նման դեպքեր չեն եղել, սրանից ավելի վատ դեպքեր են եղել, հարցը դրանում չի, բայց արդյոք հայ ազգը արժանի է, որ նման դեպքում ինքը լինի, հայտնվի նման կարգավիճակում։ Դե ես գտնում եմ, որ արժանի չի, բայց այստեղ ընդդիմության խնդիրներ, գիտեք, պատերազմից հետո բոլորն են հիշում, որ Նիկոլ Փաշինյանը երկար ժամանակ ընդհանրապես իշխանություն չուներ, իշխանությունը գցած էր փողոցում, մնում էր կրանալ և վերցնել, և ցավոք սրտի հրապարակային քաղաքականությամբ զբաղվող թիմեր անձիկ չգտնվեցին, որ կարողանան վերցնել այդ իշխանությունը։ Դե այնտեղ պատճառները տարբեր են եղել։ Գլոբալ առումով հասկանում եք ոնց ապ, իրանք պետք է փորձեին, այսպես ասած, ընտրական հեղափոխական մեթոդով վերցնել, այսինքն վերջում, ես սկիզբը չեմ ասում, սկիզբը շատ ավելի հեշտ էր իրանց համար վերցնել, վերջում ընտրությունները պետք է վերացեին հեղափոխության և այդ մեթոդով վերցնեին, որովհետև հայկական իրականության մեջ երբևիցե չի եղել դեպք այս 30 տարիների մեջ, որ ընտրությունները ընդդիմությունը կարողանա վերցնել իշխանություն, կամ բազմաթիվ մեխանիզմներ, որոնք թույլ են տալիս այդ պահին գործող անգամ ամենաթույլ իշխանություններին ստանալ իրենց համար նախընտրելի արդյունք, և դրա համար ոնց որ ասենք, օրինակ նայեք, Վրաստանում Բիզինա Իվանիշվիլին մոտավորապես ընտրությունը տարավ հեղափոխության սպառնալիքի, հեղափոխությունից խուսափելու համար, որտեղ ակնհայտ էր, որ առկա էր այդ պայթյունի պոտենցիալը, իշխանությունները համաձայնվեցին հանձնել այն ժամանակվա իշխանությունները, Սակաշվինին համաձայնվեց հանձնել։ Հիմա այստեղ էլ, այսինքն ընդդիմությունը պետք է այդ մոդելով տաներ, բայց փաստը ցույց տվեց, որ բազմաթիվ այդ հայտարությունները, որ իրանք առնում էին, չէ, որ իրանք կհաղթեն ամեն գնով և մնացածը, իրանց տակ որևէ հիմք չունեի, անգամ մի հոգի իրանք չհանեցին փողը, չէ, պայքարի մոդել չունեին։ Դե իհարկե, միանշանակ հնարավոր էր հաղթել։ Ճիշտ էր արդյոք ընդդիմության ներկայացությունը 8-րդ ազգային ժողովում, շատերը ասում են, որ պետք է մանդատները վայր դնեին, փաստի առաջ կանգնեցնեին այս իշխանությունը։ Ես դրա մասին բազմաթիվ անգամ ասել եմ, որպեսզի չկրկնվեմ, կարճ ասեմ, մինչև ազգային ժողովը գնալը ես ասել եմ, որ եթե ընդդիմությունը գնա ազգային ժողով, դա հենց լինելու է ամենամեծ նվերը Նիկոլ Փաշինյանի։ Նիկոլ Փաշինյանն ու իր թիմը մեծ ուրախությամբ սպասում են ընդդիմությանը ազգային ժողովում, որտեղ, այսպես ասած, ինչ է պետք Նիկոլին։ Նիկոլին պետք է, որ շարունակի այդ բեմադրությունները հիմա էլ ազգային ժողովում, բոլորին մտցնի ազգային ժողով, ընդդիմության միջոցով այդ ներկայացումներ տա, թող իրար ծեծեն, թող իրար հայհոյեն, բայց ժողովրդին զբաղացնեն այդ ներկայացումներով, այդ տեսարաններով, և այդ պարագայում ինքը իր գործունեությունը որպես վարչապետ շարունակի։ Եվ ես դա զգուշացնում եմ մինչև ընդդիմության ազգային ժողով գնալը, և դա էլ տեղի ունեցավ։ Ես իմ հարցազրույցներում դա, այսպես ասած, կան YouTube-ում, կարող եք նայել, որ հենց կանխատեսում էին նաև դրանից մի ամիս առաջ այդ ծեծերը,
որ կհասնի հերթը, որ կսկսեն այդպես ծեծել։ Ընդ որում օգտագործել է անգամ այդ ռուսական տերմինը, որ ընդդիմություն ազգային ժողովի գնալով դառնալու է, այսպես ասած, «մալչիկ դլյա բիթյա»։ Այսպես է տերմին կա։ Եվ բայց իրանք նախընտրեցին գնալ ազգային ժողով, դառնալ այսպես խորհրդանական ընդդիմություն, ժամանակ ծեծուտել, բայց փորձել մնալ միակ ընդդիմությունը։ Այսինքն ծեծը այն գինն է, որ իրանք վճարում են փորձելով, բայց միակ ընդդիմություն մնալ։ Բայց դա շատ ժամանակավոր երևույթ է, որովհետև գիտեք ոնց է, կարող է այսօր դաշնում չի երևում, բայց սուրբ տեղը երբեք դատարկ չի մնում։ Այսինքն ակնհայտ է, որ վերջի վերջո Հայաստանում կձևավորվի նոր ընդդիմություն, որովհետև այս ընդդիմությունը խորհրդարանում, այսպես ասած, խորհրդարանում Նիկոլ Փաշինյանի համար տեսարաններ ապահովելու զատ որևէ հարց չի կարողանում լուծել։ Շատ տեսաբաններ ասում են, որ հատկապես հետպատերազմական վիճակից հետո Հայաստանին անհրաժեշտ էր ինչ որ առումով ծայրահեղ ազգայնական ընդդիմության առկայությունը, որովհետև մեզ մոտ պահպանողական թևը բավականին թույլ է, հա, պահպանողական կուսակցություն գրեթե չունենք, հանրապետականներն էին, բայց իրենք էլ գիտենք, որ ոչ այնքան բարձր վարկանիշ ունեն, հա, հասարակության շրջանում։ Արդյոք իրենց ազգայնական որակող քաղաքական ուժերի մեջ տեսնում եք այն ուժին, որը կարող է հավակնել դառնալ այդ ընդդիմությունը, որը ոչ թե տեսարաններ կապահովի ազգային ժողովում, այլ իսկապես կստանձնի ընդդիմության դերը։ Իդեք ոնց է, ձեր մատնանշած պահպանողականները երկար տարիներ եղել են իշխանության և ինչով դա ավարտվեց, ողջ ժողովուրդը տեղյակ է, ոնց են կառավարում, նույնպես տեղյակ է։ Ես գտնում եմ հայ ժողովրդին պետք են, այսպես ասած, քաղաքականությունից հասկացող պրոֆեսիոնալներ, բայց որոնց համար շատ կարևոր կլինի երկիրն ու ազգը, և որոնք այսպես ասած երկրի ու ազգի շահերը իրենց համար կլինի շատ ավելի առաջնային, քան իրենց անձնական, ընտանեական կամ թայֆայական շահերը։ Ես գտնում եմ դա է պետք հայ ժողովրդին, թե մնացածը թե իրանք կլինեն ազգային թե ազատական, հայկական իրականության մեջ գիտեք ոնց է, դա շատ երկրորդական բան է։ Այս ժողովրդին, այսպես ասած, պատշաճ, պարկեշտ ազնիվ և պրոֆեսիոնալ գործիչներ են պետք։ Ճանաչում եք այդ։ Դե գիտեք ոնց է, իհարկե կան մարդիկ, որոնք ճանաչում եմ, այլ հարց թե իրենք ունենան, այսպես ասած, հնարավորություն վերցնել իշխանությունը, թե չեն ունենա։ Անդրադառնանք դիմընտրություններին, իշխանությունները բավականին բուռն ու ակտիվ ձևով պատրաստում են դիմընտրություններին, գրեթե այն բոլոր համայնքներում, որտեղ որ դիմընտրություններն անցկացվելու են, մեծ մասում ժամանակավոր պաշտոնակատարներ են, տարատեսակ լուրեր են պտտվում, որ իշխանությունը ցանկացած մեծակ օգտագործում է, որպեսզի հենց իրենց թեկնածուն լինի անմրցակցելի, այսինքն այլ ընտրանք չունենա։ Ինչու է պայմանավորված իշխանությունների այս աստիճան հետաքրքրվածությունը դիմընտրություններով, լինելու է Իջևանում, Վանաձորում։ Դե նայեք, իրանք փորձում են տոտալ վերահսկողություն սահմանել ոլորտների նկատմամբ։ 18 թվականի իշխանափոխությունից հետո հենց Նիկոլ Փաշինյանի ողջ, այսպես ասած, ներուժը միտված է եղել այդ ուղղությամբ, փորձել տոտալ վերահսկողություն սահմանել գործադրի նկատմամբ, օրենսդրի նկատմամբ, այսպես ասած, դատական իշխանության նկատմամբ, սահմանադրական դատանի նկատմամբ, բոլոր ոլորտներում փորձել տոտալ գերիշխանություն, այսպես ասած, սահմանել, դրա մեջ են իրենք տեսնում միակ ձևը շատ երկար պահել իշխանություն, իսկ իրանց մոտ ակնհայտ է, որ այդ ցանկությունը ամեն գնով շատ երկար փորձել պահել իշխանությունը, և դիմընտրություններում, այսպես ասած, նման մախինացիաներ այդ ժպը նշանակել և ըստ դրա, որպեսզի նա լծակները պահի այդ պահին, նա լինի ընտրության պահին, այսպես ասած, իրենց մարդը լինի տեղի քավորը, դա հենց ուղված է դրան։ Գիտեք ոնց է, նորից եմ ասում, երկիրը ձեռից գնում է վերջնականապես, մենք տեսնում ենք, թե ինչ խնդիրներ կան և Հայաստանի սահմաններում, և ընդհանրապես տարածաշրջանում։ Տարածաշրջանում շատ պայթյունավտանգ վիճակ է, որովհետև Հայաստանի խայտարակ պարտությունը այս պատերազմում տարածաշրջանում, այսպես ասած, ստեղծել է լրիվ նոր իրավիճակ։ Հասկանում եք,
Դե իհարկե, դա հենց պայմանավորված է նաև Հայաստանի պարտությունով։ Բոլոր տեղերը միշտ նման բան կատարվում է, ինչ որ մի հատ թույլ օղակ դեպի հայտնվում է, որի հետ խնդիրներ են առաջանում, սկսվում են մնացած օղակները շարժվել։ Հիմա Հայաստանը, որ տարածաշրջանում այդ հայտարար պարտությունը կրել է, տարածաշրջանում այդ տեկտոնիկ շարժումներ են սկսվել մնացած պետությունների շահերի ու միջև, ու այս պարագայում փոխանեն է Հայաստանը փորձի, նայեք, Հայաստանի գահավիժումը, այս անկումը մինչև հիմա շարունակվում է, մենք դեռ չենք հասել այդ, այսպես ասած, ամենաներքևի կետին, փոխանակ մենք փորձենք ինչ-որ կետի վրա փորձել կանգնել, պնդանալ եւ առաջ գնալ, այս զբաղված են նմանատիպ մայմունություններով, գեղագեղ շոուներ, այսինքն թիմ ընտրությունների վրա գումարներ կծախսեն բազմաթիվ, սա շատ նման է Պլատոնի մոտ, չէ՞, որ ասենք քարանձավում մարդիկ զբաղված են քարանձավի այդ պատերի ստվերներով, փոխանակ կամ կրակ վառեն կամ փորձեն դուրս գալ քարանձավից։ Հիմա այդ նման իրավիճակում հայտնվել է Հայաստանը, հասկանում եք, զբաղված են ամեն ինչով, դե պարզ է, իշխանությունների, այսպես ասած, քավորությամբ, իշխանությունների քավորությամբ ինչ որ փորձում են խմբերել, ներգրավել իրենց այդ մայմունությունների մեջ, ասենք ինչ որ շոուներ կազմակերպել, ինչ որ, չգիտեմ, նմանատիպ մայմունություններ կազմակերպել, փոխարենը ամեն կոպեկ ներդնել բանակի վրա, ամեն կոպեկ ներդնել այդ, եթե դու այդ ճանապարհների հետ խնդիր կա, ապա այլ ընտրանքային ճանապարհ արագ կառուցի, որպեսզի չվտանգես քո կոմունիկացիաները, դե հա, որտեվ ամենակարևոր կետը, որը Հայաստանը պետք է պատերազմում այդ խայտառակ պարտությունը կրելուց անմիջապես հետո բոլոր իր ռեսուրսները ներդնել, դա հենց բանակի խնդիրներ։ Մենք տեղեկություն ստացանք առավոտյան, որ Սյունիքի մարզի արդեն պատերազմից հետո սահմանամերձ դարձած բնակավայրերից մեկի մոտ տեղակայված հայկական դիրքը, որտեղ զինվորները 18-ամյա, 20-ամյա պատսպարվում են կարկատած բրանի տակ, փոխարենը դիմացել 2 ամսվա մեջ ադրբեջանցիները հզոր շինարարական կառույց են կառուցել բոլոր հարմարություններով, իրենք նույնիսկ խմելու ջուր չունեն, գիշերը փորձել են վառարանով տաքացնել վրանը, արդյունքում եղած ամբողջ զինամթերքը պայթել է, բարեբախտաբար ոչ ոք չի վնասվել, նույնիսկ տեղ ժամանած այն իմ արտական հաշվարկը չի կապացել հարդե համարել, այսինքն 2-3 միլիոն դոլար կա, 350,000 դրամանոց պարգևավճարները կան նախարարությունների աշխատողների և պետական այլ ապարատների աշխատողների համար, սակայն բանակի համար խմելու սովորական ջուր, հա, նույնիսկ այդ ռայդենեխ օվակներով ջուրը դիրք հասցնելու համար գումար չկա, զինվորը ստիպված է կարկատած, երբեմն ցելոֆանով տեղ-տեղ ծածկված վրանի տակ պատսպարվել, սա ի՞նչ է, բանակի կազմալուծում է, թե Սյունիքը արդեն ռուսական ուժերին հանձնելու, դե նայեք, ես չէ, ասում էին, որ վարչապետի այն հայտարարությունը, որ եթե ռուս խաղապահ ուժերը կամ սահմանապահ ուժերը չկարող կամ ՀԱՊԿ-ն չկարողանա ապահովել Հայաստանի անվտանգությունը, միգուցե այլ երկրներ կարողանան դա անել, եւ փորձագետներն ասում էին, որ սա կարծես թե որոշ փորձագետներ այդպես էին մեկնաբանում, որ սա կարծես թե Հայաստանի անվտանգությունը աջուրդի հանել է, թե ով պատրաստ է գա եւ պաշտպանել Հայաստանի սահմանները։ Նայեք, մենք այս խայտառակ իրավիճակում հայտնվել ենք, որովհետև հայկական բանակը ջախջախվել է պատերազմում և մեկ տարի անցել որևէ լուրջ ջանք չի ներդրվում վերականգնելու բանակը։ Երբևիցե Ադրբեջանը, այսպես ասած, իրան նման լկտի չէին պահի այս սահմանի վրա, եթե այդ բանակը մենք վերականգնենք բանակը։ Մեկ տարին, դա ահռելի ժամանակ է, մեկ տարում կարելի էր բազմաթիվ ծրագրեր իրականացնել, ստեղծելու մարտունակ արդյունավետ էֆեկտիվ բանակ, սակայն այս ուղղությամբ մենք տեսնում ենք, որ որևէ լուրջ քայլ չի ձեռնարկվում։ Նայեք, ես կոնկրետ այս ձեր դեպքի մասին դեռ տեղեկացված չեմ այդ վրանի հետ կապված, սակայն այսպես մնացած բոլոր տեղերում մենք տեսնում ենք, թե ինչ վիճակ է այս նոր սահմանային կետերում, այս նոր ձևավորված սահմաններում
հայկական զինվորների մոտ եւ նրանց դիմաց ադրբեջանական զորամիավորումներում։ Այնտեղ այս 1 տարին օգտագործվել է, որպիսի կառուցվեն համապատասխան պաշտպանական գծեր, կայանատեղեր եւ մնացած, այսպես ասած, ռազմական ենթակառույցներ։ Դե իսկ հայկական կողմը ինչ է անում, հայկական կողմը այ գունագեղ շոուներ է կազմակերպում։ Հասկանում եք, արդյոք իրեն հարգող պետությունը նման ձև կվարվել։ Դա մոտավորապես գիտեք ոնն է, ասենք որ պատկերացրեք ձեր տանկը դուրը փլուզված լինի եւ ողջ օրը անձրևաջրերը եւ վտանգ լինի, չէ՞, եւ լցվեն եւ վտանգ լինի լցվելու, որ տան։ Բայց դու ասենք քննարկես, որ եկեք այս սենյակի աբոյը այս գույնի կպցնենք, հասկանում եք, չէ՞, այն գույնի կպցնենք կամ գունագեղ աբոյ կպցնենք։ Դա մոտավորապես դա է, այն ինչ որ անում են այս իշխանությունները։ Դրա համար գիտեք ոնց է, ցանկացած մարդ պետք է վերլուծի, ցանկացած Հայաստանի քաղաքացի, թե ով է իր իշխանությունը։ Իր իշխանությունը այս մարդիկ է, որոնց բացարձակ չի հետաքրքրում, թե, այսպես ասած, ոնց մեկ օր շուտ վերականգնեն կտուրը։ Որովհետև եթե կտուրը չվերականգնես, այսինքն չվերականգնես բանակը, կտուրը դա պաշտպանությունն է։ Ոնց որ շենքի կտուրը դա շենքի պաշտպանությունն է, բանակը պետության պաշտպանությունն է։ Ամեն կոպեկ, նորից եմ ասում, այս 1 տարվա ընթացքում պետք է ներդրվեր այդ սուղ միջոցները, ամենք բոլորս էլ հասկանում ենք, որ Հայաստանի միջոցները սուղ են, բայց այդ բոլոր միջոցները, այդ փոխանակ պարգևավճարներ բաշխում, փոխանակ այդ ինչ-որ ծախսերի ավելացումներ անեն, որ իրանց համար սուղ չխմեն, փոխանակ այս ինչ-որ գիտեք 10-րդական ճանապարհներ եւ ասենք ինչ-որ մայթեր վերա նորոգվեն, այս պատգամավորելը դիմել է ազգային ժողովի նախագահին, որպեսզի իրենց ամսական 100,000 դրամ տրամադրեն բնակարանի վարձը։ Հա, դեր բանը սոված երեխեք են էլի։ Ուրեմն փոխանակ այս ամբողջը ներդրվեր առաջինը բանակի վրա եւ զուգահեռ այդ ճանապարհների վրա, այլ ընտրանկային ճանապարհներ, որպեսզի, այսպես ասած, չխախտվի Հայաստանի կապը, այսպես, մարզերի հետ, չխախտվի Հայաստանի, եւ դե իհարկե, եւ նաեւ ամենակարևորը, կենսական, մենք կորցում ենք կենսական ճանապարհը, մենք կորցում ենք Իրանի հետ այդ կենսական ճանապարհը։ Վերջի վերջո կաչև արկած, որ նաև այս ամբողջը արվում է մի այն պատճառով, որպեսզի Իրանը փորձի իր տրանսպորտային հարցերը լուծել, շրջանցելով Հայաստանը։ Ցանկացած պետություն պետք է շահագրգռված լինի, որ իր տարածքով անցնեն ճանապարհներ եւ տարածիկ ճանապարհներ։ Բացի այդ, դա ապահովում է նաեւ ասիական աշխարհից եկող բեռնափոխադրումներ այդ ճանապարհով, այսինքն իրանցի դա այնտեղ բազմաթիվ, այսպես ասած, կոմունիկացիաներ կան։ Սա ստրատեգիական ճանապարհ է ու ստրատեգիական հատված է, ու ընդամենը խոսքը գնում է նաեւ ոնց է, այնտեղ դե տարբեր հաշվարկներ կա, չէ՞, որտեւ նաեւ ասում է 2 տեղում է մտնում, այսինքն խոսքը գնում է 2-ից առավելագույնը 20 կիլոմետր ճանապարհի մասին, եւ 1 տարին հաստատապես, անգամ Հայաստանից մի քանի անգամ թույլ պետության համար, ասենք, չգիտեմ, Սոմալի կամ ինչ որ, ասենք, նմանատիպ ինչ որ պետության համար, որտեղ ընդհանրապես ոչինչ չկա, լրիվ բավարար է, որպիսի, այսպես ասած, նմանատիպ այլընտրանկային ճանապարհ կառուցվի։ Պարոն Գիվրյան, դուք նշեցիք, որ տարածաշրջանը այժմ երում է, հա, երածող կացա է հիշեցնում, որ ամեն պահի կարող է պայթել, բայց Նիկոլ Փաշինյանն ասում է, որ հարատև խաղաղության են ուզում գնալ մեր հարևանների հետ, մասնավորապես Ադրբեջանի եւ Թուրքիայի, ու Հայաստանը դառնալու է խաղաղություն թելադրող, հա, երկիր։ Հայաստանը ռեսուրս ունի խաղաղություն բերելու տարածաշրջան։ Դե գիտեք ոնց է, Նիկոլ Փաշինյանի այս բոլոր խոսքերը հիմնականում ուղված են, նո, այսպես ժողովրդական խոսքա, չէ՞, դառը Պողոսներին, որովհետև մենք բոլորս տեսնում ենք, թե ընդհանրապես աշխարհում եւ տարածաշրջանում իրեն ոնց են վերաբերվում։ Դե շատերը մտածում են, որ իրեն, դե գիտեք, այսօր հրապարակվել էր նորից Իլխամ Ալիևի հարցազրույցը, որտեղ ինքը հիշեցրել էր, որ միմիայն Պուտինի խնդրանքով ինքը մինչև վերջ չի նվաստացրել Նիկոլին։ Առաջարկները ուղված Էրդողանին, բոլորս տեսանք Էրդողանի պատասխանը Նիկոլին,
Հասկանում եք, Հայաստանի կշիռը իջացված է այն վիճակում, որ բոլորն էլ հասկանում են, որ ոչ Նիկոլ Փաշինյանն է լուծում այս հարցերը, ոչ էլ Հայաստանում որևէ մեկը. Նիկոլ Փաշինյանը առավելագույնը կարող է փորձել ժողովրդական լեզվով ասած զբաղվել ներող կլնեք այդ խոսքի համար մանր մուտիլովկաներով, որը արդեն աշխարհին ոչ մեկին չի հուզում, որովհետև մնացածը իրար միջև պայմանավորվում են։ Էրդողանը հոյակապ գիտի, որ եթե կա խնդիրներ, ինքը, քանի որ Հայաստանը չի լուծում և Հայաստանի սահմաններում կանգնած են ռուս զինվորներ, ապա ինքը կլուծի Մոսկվայի հետ։ Մոսկվան գիտի իր շահերը որտեղ են և ոնց ինքը լուծի։ Եվ այս պարագայում, դրա համար, այսպես ասած, դե Նիկոլ Փաշինյանի մոտ ստացվում են միայն գունագեղ շոուները։ Մնացածը, նայեք, ինչ հայտարարություն անում է, հակառակն է դուրս գալիս։ Անգամ գնացել էր Վրաստան, որ Վրաստանի միջոցով ինչ-որ մեսիջներ ուղարկեր Էրդողանին, Էրդողանի այս փաստի հրապարակայնացումը, ընդհանրապես, եթե դու արդեն իսկ հրապարակայնացնում ես այդ բանակցությունների մասին տեղեկատվությունը, նշանակում է այդ կոնկրետ առաջարկը դու ցանկություն չունես ընդունել կամ դնում ես այնպիսի նախապայման, որ դիմացինը դե կընդունի, չէ, այսպես ասած, ջանդամ թե ընդունի, ու մնացած նման ձևով պահեց իրեն Էրդողանը։ Նայեք, այս անձը ընդհանրապես չի հասկանում խոսքը Նիկոլի մասին է գեոքաղաքականությունից, դա ակնհայտ է։ Չնայած նորից եմ ասում, այդ խելապակասությունը հաճախ հասնում է այն աստիճանի, որ հարցեր իրոք առաջանում են, թե արդյոք խելապակասություն է, թե այլ բան է, բայց խելապակասությունը դա փաստ է, և դրա հետ միասին տոտալ անգրագիտություն գեոքաղաքական հարցերում։ Այս իրավիճակը, որում հայտնվել է Հայաստանը, դա իր կողմից այդ վարած անգրագետ քաղաքականության արդյունքն է, և որը շարունակվում է, և որը դեռ կարող է շատ ավելի ծանր նստի Հայաստանի վրա։ Մոտավորապես ինչպես։ Մոտավորապես նման, այսպես խելապակասությունների վերջը հաճախ լինում է տերսորը, հասկանում եք։ Այսինքն հայ ժողովուրդը այժմ կանգնած է։ Դե բա հայ ժողովուրդը, նայեք, բանակ չունես, ընդամենը մնացել ես տարածք, ադրբեջանցիք տեսնում եք սահմանի վրա ինչ ուզում անում են, պետքա, ասենք, իրանցի վարորդն են տանում, ինչ-որ մեկը երաշխիք ունի, որ վաղ, ասենք, այդտեղով կանցնի ինչ-որ, ասենք, մեքենա, ասենք, երեխաներով, եթե այդ երեխաներին չեն տանի իրանք գերի, ինչ-որ մեկը կարող է դա երաշխավ, ոչ մեկը չի կարող երաշխավ, ոչ մեկը չի կարող հետո այդ երեխաներին վերադարձնել, համենք, մենք դա ակնհայտ տեսնում ենք, չէ, ինչ ուզում անում են, բա դա էլ ոնց ալյում, եթե դա անում են փոքր ծավալով, չի նշանակում, չէ, որ մեծ ծավալով չեն կարող անել։ Բայց պաշտպանության նախարարն ասել էր, որ ցանկացած թշնամու անօրինական գործողություն Հայաստանի Հանրապետության տարածքում խստագույնս պատժվելու է, ոչնչացվելու են, ինչու՞ պարոն նախարարը չի կատարել խոստումը։ Նայեք, օրինակ, ես օրինակը բերեմ իրանցի վարորդների հետ կապված, իրանցի վարորդների պատմությունից հետո այս իշխանությունները կարծեմ Պապիկյան Սուրեններով էր, հա, բայց սա փորձում էին ներկայացնել, որ սա արդեն Իրանի հետ խնդիր է, սա Իրանի խնդիրը չի, վարորդը մտել է քո տարածք մտել, ու փաստացի քո տարածք, մեղրիով քո տարածք մտնելուց հետո է ինքը կորել, այսպես ձերբակալվել, գնացել, ով ա դրա պատասխանատու։ Հիմա պատկերացրեք, Զվարթնոց օդանավակայան իջնեին արտասահմանցիներ, հետո ինչ-որ տեղից ադրբեջանցիք իրանց տանեին, այդ մարդկանց ասել են սա է ճանապարհ, իրանք այդ ճանապարհով գնացել են, չէ, այնտեղ չի խփված եղել, չէ, ասենք տրաֆարետ, որ գիտեք, սա ձեր համար արգելված ճանապարհը, ով ա սրա համար պատասխանատու, սրա համար պատասխանատու թիվ մեկ դա Հայաստանի Հանրապետության իշխանություններն են, հասել են ցինիկության այն գագաթնակետին, ասում են, եթե վարորդը, այսպես ասած, իրանցիներ են, ուրեմն դա Իրանի խնդիրն է, դա արդեն մեր խնդիրը չի։ Չէ, ուրեմն, գիտեք ոնց է, ուրեմն թող փակեն երկու կողմից, ասեն այս տարածքը վտանգավոր է,
այս կողմից այն կողմից, այսպես ասած, սյուներ դնեն, ընդհանրապես շլագբաումներով փակեն։ Եթե դու գտնում ես, որ մի տարածքը կոնը չի կամ վտանգա ներկայացնում, ցանկացած պետություն պետք է նման ձևով վարվի։ Եթե չունի հնարավորություն նորմալ կողքը ճանապարհ սարքի, պետք է ավանակներով շարունակի ճանապարհը, հասկանում եք։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, պարոն Կիբիրյան։ Ձեզ շնորհակալություն։ Հիշեցնեմ, այսօրվա մեր հյուրն էր վերլուծաբան Արգիշտի Կիբիրյանը։ Armdale-ի եթերում հարցազրույցներ, հաջողություն։